Ժորժ ջան, ինչպես խոստացել էի, բոլոր հարթակներից հնարավոր եւ անհնարին բարձրաձայնելու եմ թոշակառուների խնդիրների մասին եւ թոշակների բարձրացման հարցը։ Դիտեք։ Կապված եւ թոշակների հարցի հետ կապված։ Հետ վճարայինը, որը որ հիմա 12%-ից սարքել են 20%, պաշտոնական թվերով 50%-ից ավել թոշակառուների չի օգտվում հետ վճարայինից եւ դրա համար կան օբյեկտիվ պատճառներ։ Կարող ենք հարցնել թոշակառուներին, սա ամենահիմա սուր խնդիրն է։ Մարդիկ ասում են, որ օրինակ նույն մարզերում, գյուղական համայնքներում գնում են շուկաներ, գնում են փոքր խանութներ, իսկ հիմնականում այնտեղ հենց փոքր խանութներ են, սուպերմարկետներ չկան, նամանավանդ սահմանամերձ գյուղական համայնքներում, եւ այնտեղ հնարավորություն չկա ոչ կանխիկ քարտային առևտրի, հա։ Այսինքն որպեսզի այդ քեշբեքից օգտվեն, էլի, հետ վերադարձի, հա, այսինքն արդեն զրկվում են հետ վերադարձից։ Կա այստեղ սոցիալական անարդարություն, բնական է կա։ Երկրորդը կոմունալների վճարի հետ կապված, կոմունալները ներառված չեն, կոմունալ վճարները, այո, հետ վճարայինի մեջ ներառված չեն։ Հիմա ինչու ներառված չի։ Սա սոցիալական անարդարություն է, բնականաբար սոցիալական անարդարություն։ Մարդիկ ինչ են ասում, ինչ են ասում թոշակառուները, ասում են հետ վճարայինի փոխարեն բարձրացրեք թոշակները։ Այո, Կենտրոն հեռուստատեսության եթերում բարձրաձայնել եմ թոշակների հետ կապված հարցը եւ ասում եմ հետեւյալը։ Թոշակառուները ահազանգում են, նրանք ովքեր չեն կարողանում օգտվել հետ վճարայինից, ասում են բարձրացրեք թոշակները հետ վճարայինի փոխարեն։ Նրանք ովքեր օգտվում են, ասում են ներառեք կոմունալները հետ վճարայինի մեջ, որովհետեւ կոմունալների ծախսերը ներառված չեն, մարդիկ կոմունալները վճարում են, հետ վճարային գումար չեն ստանում։ Ես որպես Հանուն սոցիալական արդարության կուսակցության նախագահ Արման Ղուկասյանս բարձրաձայնելու եմ այնքան թոշակառուների խնդիրները, մինչև թոշակները ավելացնեն ու ուրիշ տարբերակ չկա։ Խնդրում եմ տարածեք այս տեսանյութը, խնդրում եմ եկեք միասին պայքարենք, լինենք պահանջատեր ու ես խոսք եմ տալիս ձեզ, որ այլ ընտրանք իրենք չեն ունենալու։ Կառավարությունը բարձրացնելու է թոշակները, եթե մենք լինենք պահանջատեր ու մինչև վերջ տանենք այս հարցը։ Տարածեք այս տեսանյութը, գրեք մեկնաբանություններում եւ բաժանորդագրվեք իմ էջին։